Բարի կեսօր բոլորին, դուք արդեն զարթնել եք քնից, խմել եք ձեր փայ չայը։ Вкусный чай. Он так утоляет жажду, я чувствую себя человеком. Եվ մտել եք YouTube նայելու հետաքրքիր վիդեոներ ու հոպ, եկավ ծանոցում Doctor's Room YouTube-յան ալիքում նոր վիդեոա դուրս եկել։ Իսկ թե ինչի մասին ենք խոսելու, ինչի մասին ենք խոսել, ով է вообще այս տղեն ու ինչի համար են այս հաղորդումը նկարում, այդ ամեն ինչը իմանալու համար միացեք մեզ սոցիալական ցանցերում եւ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, ամենահեշտ տարբերակն է մեր մասին իմանալու, որովհետև մենք ձեզ մատուցում ենք առողջ ինֆո, որ դուք ձեր տնեցիք ու սաղ առողջ լինեն։ Իսկ այսօր խոսելու ենք 50-նանց տղամարդկանց համար մեկ պրոբլեմից։ Չէ, էտի աշխատավարձերը չեն, էտի թոշակները չի, դա պրոստատի ադենոմանը, որ կապչունի թե ինչ աշխատավարձներ են, ինչ ստատուս ունի մարդը, հանդիպում է գրեթե բոլորի մոտ։ Իսկ հիմա ինչ, գնացինք։ Լավ, իսկ ի՞նչ է պրոստատի ադենոման կամ շագանակագեղձի բարորակ գերաճը։ Ինչո՞վ է վնասակար ու մոտ է հանդիպում։ Հանդիպումը տղամարդկանց մոտ միայն, հանդիպումը գրեթե բոլոր տղամարդկանց մոտ, եւ այդ տղամարդկանց 70-80% մոտ կարող է առաջացնել որոշակի խնդիրներ։ Առաջին հերթին խնդիրը կապված է նրա հետ, որ միզապարկը դժվար է մեզ բաց թողնում, եւ այդ պատճառով տղամարդիկ ունենում են հաճախամիզություն։ Գնում են մի պահ միզելուց հետո զգացողությունը, որ նորից են ցանկանում ու նորից են ցանկանում ու նորից են ցանկանում։ Երկրորդը, դա գիշերամիզությունն է, տղամարդը ոչ թե գիշերները անում են տակը, այլ գիշերը մոտավորապես 2-ից 3 եւ ավելի անգամ դուրս են գալիս տուալետ միզելու նպատակով։ Սա պրոստատի ադենոմայի սիմպտոմներից մեկն է։ Երրորդ սիմպտոմը, երբ որ մեզի շիթը թուլանում է, տղամարդը միզում է բարակած շիթով և անհանգստացնում են նրան, քանի որ միզարթակումը տևում է շատ երկար։ Որոշակի պարագաներում կարող է առաջացնել քրոնիկ միզակապություն, այսինքն տղամարդը շատ դժվար միզի եւ նույնիսկ ունենա մեզի արտահոսքի հետ կապված լուրջ խնդիրներ, որոնք կբերեն վիրահատական միջամտությունների, կատետերիզացիա եւ այլն եւ այլն։ Честно сказать, не хочется комментировать эту ситуацию. Okay, այս հասկացանք, խնդիրը կա։ Ոնց հասկանանք այդ խնդիրն է ձեր մոտ, թե օրինակ պրոստատիտա կամ պրոստատիկ քաղցկեղը, որը գրեթե նույն սիմպտոմատիկան ունի։ Առաջին հերթին կատարվել ուլտրաձայնային հետազոտություն, բայց հատուկ մեթոդով։ Լավ լցնում եք ձեր միզապարկը ուլտրաձայնային հետազոտությունից առաջ։ Բժիշկը նկարում է երիկամները, միզապարկը, չափում է թե ինչքան մեծ կա միզապարկում, հետո դուք գնում եք, միզում եք, հետ եք գալիս եւ բժիշկը չափում է թե ինչքան մեզ մնաց։ Եթե մեզի մնացորդային քանակը 50 մլ շատ է, դա արդեն քնտրահարույց է, այսինքն եթե միզապարկում մնաց 50 մլ եւ ավելի մեծ։ Երկրորդ հետազոտությունը ուրոֆլոմետրիան է։ Ուրոֆլոմետրիա դժվարանա, չէ՞, բայց շատ հեշտ բացատրեմ։ Պատկերացրեք էլեկտրոնային զուգարանակոնք, որի մեջ տղամարդը միզարձակում է եւ հատուկ համակարգչի վրա գրանցվում է նրա մեզի հոսքի արագությունը, ինչքան ժամանակում տղամարդը միզեց, ինչ արագությամբ է նրա միզարձակումը կատարվում, ինչ պիկեր ունեցա միզարձակման եւ այլն եւ այլն։ Ուրոֆլոմետրը շատ-շատ հետաքրքիր, շատ ինֆորմատիվ հետազոտություն է եւ Երևանում գրեթե բոլոր հիվանդանոցներում կա, կատարվում է ընդամենը 5-ից 6000 դրամ։ Երրորդ հետազոտությունը դա PSA-ի հետազոտությունն է, պրոստատ սպეციფიկ անտիգեն։ Մի անալիզ, որը ցույց է տալիս շագանակագեղձի հիվանդությունների առկայությունը կամ բացակայությունը։ PSA-ի որոշակի ցուցանիշներից բարձր արդեն մեր մոտ կասկածի առաջացնում պրոստատի քաղցկեղի եւ հիվանդը կարիք է ունենում հավելյալ հետազոտությունների։ Մինչ հասկացանք, մենք ունենք հաճախամիզություն, դիշերը դուրս են գալիս զուգարան, մեզի շիթի թուլացում, կատարեցինք որոշակի հետազոտություններ, սոնոգրաֆիա, ուրոֆլոմետրիա, PSA հետազոտություն, արյան մեզի ընդհանուր անալիզներ նույնպես, եւ հասկացանք, որ կա պրոստատի ադենոմա պացիենտի մոտ։ Դե լավ, բա հետո ինչ ենք անելու։ Իդեպ PSA-ի եւ երիկամների սոնոգրաֆիայի մասին ես շատ հետաքրքիր վիդեո կունենամ, թե ինչպես կարող է ձեր կյանքը փրկել տարին մեկ անգամ PSA-ի անալիզ եւ երիկամների սոնոգրաֆիա։ Լավ, ախտորոշեցինք տղամարդու մոտ, որ կա պրոստատի ադենոմա։ Ոնց բուժենք։ Բուժումը երկու տեսակի է։ Դա դեղորայքային եւ վիրահատական։ Դեղորայքայինը որոշակի դեղորայք է, որը օգտագործում է միզուղիները լայնացնելու, մեզի հոսքը լավացնելու, պրոստատը չափերով փոքրացնելու համար։ Մի քանի շակ դեղեր կան, օրինակ ալֆա ադրենոբլոկատորները, 5 ալֆա ռեդուկտազա ինգիբիտորները եւ այլն։ Իսկ վիրահատական ինչ մեթոդներ կան։ Վիրահատական մեթոդները 150 տարեկան են մոտավորապես,
Գիտեք որ վիրահատական մեթոդները առանց կտրվածքի, այո, այո, ուրոլոգիայում առաջին անգամ կատարվել են էնդոսկոպիկ վիրահատություններ, որոնք չեն պահանջել կտրվածք, հենց առաջի վիրահատություններից պրոստատի ադենոմայի վերացման վիրահատություններն են եղել։ Մանրամասը խոսք եմ տալիս իմ Instagram-ում դրա մասին post դուստի կա։ Լավ, վիրահատական միջամտությունները լինում են բաց եւ փակ։ Բացը կատարում է շատ մեծ ադենոմայի չափերի դեպքում, 150 եւ ավելի խորանար սանտիմետր չափերի դեպքում։ Իսկ էնդոսկոպիկը կատարվում է ավելի փոքր չափերի դեպքում։ Հանրահայտ տուր վիրահատությունն է, որը մասին գիտեն 50-ից բոլոր տղամարդիկ, ովքեր ունեն պրոստատի ադենոմայով ընկերներ։ Իրանք շատ են։ Это печально։ Տուր վիրահատության ժամանակ ոչ մի կտրվածք չի կատարվում։ Անցնելով միզուղիներով, հատուկ էլեկտրական կամ լազերային կտրիչի միջոցով, ռեզեկտասկոպով կատարվում է պրոստատի մաքրում։ Վիրահատությունները 100%-անոց են վերականգնվում են եւ մինչեւ կյանքի վերջ ադենոման այլևս մեծամասամբ չի անհանգստացնում տղամարդը։ Կա միֆ, որ պրոստատի ադենոման վաղը մյուսեր կարող է դառնալ քաղցկեր։ Ուզում եմ այդ միֆը ջարդախել։ Դա հնարավոր չէ։ Դե ինչ սիրելիներ, ձեր հետ Doctor's Room-ներ, KPI Consulting-ը, առողջ ինֆո հաղորդումը, Doctor's Room YouTube-յան ալիքը եւ ես, բժիշկ Դավիթ Տանյանը։ Առողջ եղեք, բաժանորդագրվեք մեզ եւ մի մոռացեք աղոթել մեր համար։ Այսքանը։